Это наша жизнь, это мать, это наша кормилица. Андрей Каралёв Лермонтовой бнакич е, асуме петк е сирел хоге, вор хогн ел кес сири. Рано встаём, поздно ложимся. В поте лица хлеб добываем, кусок хлеб. Молоканներով բնակեցված Լերմոնտովո և Ֆիոլետովո համայնքների միջև է գտնվում հայաբնակ Մարգահովիտը։ Գրեթե միմյանցից սահմաններով չարանձնացված այս գյուղերում ոչ միայն բնակչությունն ազգությամբ, կենցաղով ու ավանդույթներով է տարբեր, այլև հողի հանդեպ իր վերաբերմունքով։ Հողագործի դժվարությունները մեր օրերում շատացել են։ Այն ժամանակ այդքան չէին զգում մեխանիզացիայի կանիքը, բայց հիմա զգում ենք դրա պակասը։ Կլիման էլ փոխվել է, չենք հասցնում, որ ասենք իրա ջրերել է, գոնե երկու անգամ ջրվի հողը։ Նախկինում գյուղում ջրամբարներ են եղել, հողագործը ջրի խնդիր չի ունեցել։ Այսօր արդեն ջրի պակասության պատճառով նախկին վարելահողերը օգտագործվում են որպես խոթարքներ, մշակվում են հիմնականում տնամերձ հողակտորները։ Տան համար ոչ վաճարքի, որովհետև համիրացում չկա, համ մշակելը սա դժվար անում արդեն։ Իսկ մոլոկանների աճեցրած բանջարեղենը լայն պահանջարկ ունի, հատկապես հպարտանում են իրենց աճեցրած կաղամբով և մոլոկանի կաղամբի թթվով։ И капуста именно белокочанная. Земля, она, как сказать, или же Бог благословляет, или она просто соответствует вот этому высокогорью. Капуста мягкая, и она сладкая, нежная. Այս տարի վարելիքի գնաճը գյուղացուն արդեն փաստի առաջ է կանգնեցրել։ Բայց քաղաքացուն պահը գյուղացին է։ Եթե գյուղացին չանի, չարարի, քաղաքացին ինչ դու։ Անցյալ տարի վարել հետս քան տեղին 3000 եմ տվել, այս տարի մենակ ցալի արդեն եմ 3000 տվել։ Այդքան թանկացել է։ Այդ ինչ են աճացում գյուղացուն։ В этом году солярка – это страшные цены. 10500 я отдал за канистру солярки. Если раньше, например, немножко солярку как бы на сельсовет приходило, делили там по 6-7 тысяч, но в этом году страшные цены. Я не знаю, осенью почем мы будем продавать, если Бог уродит картошку, бурак там и прочее. Որպես կանոն, այս գյուղերում գոմախով են պարարտացնում հողը, բայց կան գյուղացիներ, որոնք հերթագրվել են և սպասում են, որ պարարտանյութը գյուղ կհասնի, թեև ինչպես միշտ այն ուշանում է։ Նախպերը զնգրվելա, բայց լա չեն վերել, այսինքն երբ են վերել, սպասում են աշուն կանանոր։ Ծովի մակերևույթից 1800 մետր բարձրության վրա տեղակայված գյուղերում գյուղացին փորձում է հողն արդյունավետ օգտագործելու տարբերակներ գտնել։ Մենք սարի վրա ենք ապրում, իսկ սարի վրա առատյան դաշտի բերք չես ստանալ։ Ստիպած անասուն ենք պահը, մենել էլի 7 ամիս խոտ ենք տալի։ Ես տարի անասունն էլ է շատ վատ վիճակ եղել, ժողովրդը շատ կորուստներ է ունեցել անասունից, խոտը չեղավ դրսից, առան շատ առան, բաշկեր վերցրին, մեղվի հարցնել էր դժվար, ծաղիկ չկար, որ մեղում բերքը բերեր։ Մի բան էլ չի արդարացնում, բայց մարդիկ անում են, ստեղծում են, մեր բնության ինստալիսան անից գոհ են գնալ։ Հարազատ գյուղերում հողին կպած են հիմնականում տարեցները, գյուղերը ծերանում են։ Շատ, շատ տներ կա դատարկ։ Ռոդինը նաշի զդես, Արմենիա։ Մի քերուստանկերություն, ռեգիոն 5+ համար։